Բարի վերադարձ առաջին ծրագիր շարունակում ենք մեր եթերը եւ ես իրով ուզում եմ տեղեկացնել, որ հայ երաժիշտները հայ համայնքների նախագիծը կապում է մայրաքաղաքը մարզերի հետ։ Այս կարևոր անհրաժեշտ ու դասական երաժշտությունը մարզեր հասցնելու նախագծի այս տարվա առաջին համերգաշարը տևել է ապրիլի 7-ից 18-ը ներառելով Սյունիքի, Կոտայքի եւ Արագածոտնի մարզերը։ Եվ այս առիթով մեր տաղավարում են դաշնակահար Ռուբեն Կոզինը եւ գիտարահար Վահան Սարգսյանը։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Շատ լավ, շնորհակալություն։ Շատ լավ։ Մի քիչ խոսենք հենց այս հրաշալի պրոյեկտի մասին, հայ երաժիշտները հայ համայնքներին, հա, որն արդեն եղավ եւ ուզում եմ հասկանալ ինչ էր իրենից ներկայացնում եւ ինչպես անցավ։ Շատ մեծ հնարավորություն է եւ շատ մեծ հարթակ է հենց արտիստների, ոչ միայն ունկնդիրների, նաեւ արտիստների համար։ Շատ մեծ կարևորություն է կապի պահպանման Երևանի եւ սահմանամերձ գյուղերի, մարզերի միջև եւ շատ մեծ հնարավորություն է տալիս նաեւ այնտեղի երեխաներին, պատանի հանդիսատեսին, որպեսզի սկսեն հետաքրքրվել դասական երաժշտությամբ եւ սկսեն զբաղվել դասական, ինչու ոչ գիտարով, դաշնամուրով։ Ռուբեն, դուք արդեն երկրորդ տարին է ինչ մասնակցում եք ծրագրին, ինձ հետաքրքիր է ինչն է հատկապես ես տպավորում եւ որտեղ եք հասցրել լինել ծրագրի շրջանակում։ Բարի լույս, ես անցյալ տարի ես այցելեցի Սյունիքը եւ Տավուշը։ Տավուշում ես եկել եմ Դիլիջանում, Նոյեմբերյանում եւ Իջևանում եւ Սյունիքում Կապանում եւ Դավիթ Բեկ գյուղում, որտեղ սահմանի շատ մոտ է, ինձ համար դա շատ հաճելի էր, որ մարդիկ ովքեր ապրում են հեշտ պայմաններով, ցաներ պայմաններով, այդպիսի հետաքրքիր դասական երաժշտության մեջ։ Նրանք շատ ուշադիր լսել են իմ համերգները եւ սպիցի ասել, որ զգում եմ, որ մենք կարող ենք ոգևորվել երեխեքին այս ծրագրով, որովհետև մենք ունենք շատ տաղանդավոր երեխեք Հայաստանում եւ շատ տաղանդավոր սիրունդը գալիս է։ Ինչպես ասաց Ռուբենը, ոգևորել երեխաներին։ Ինձ հետաքրքիր է այս ընթացքում ինչպես նկատեցիք այդ ոգևորումը, ինչպեսին էր ֆիդբեքը, հա, այս ամենից։ Առաջնահերթ հիմնականում էմոցիոնալ առումով զգացվում էր արդեն համերգից հետո, մոտենում են, շնորհավորում են, ոգևորությունը ցուցաբերում են իրենց եւ շատ մեծ կարեւորություն է հենց այդ էմոցիոնալ առումով եւ ամեն տեղ այցելելուց տարբեր էմոցիաներ է ձեռք բերում եւ հանդիսատեսը ամենտեղ տարբեր է եւ յուրովի է ամենտեղ յուրովի հանդիսատեսում ենք։ Ռուբեն, լինելով մարզերում ինչ բացահայտումներ եք արել հայրենիքի մասին։ Դուք գիտեք, բոլոր տեղերում ես առաջին անգամ հասնել եմ, որովհետև ես մեծացել եմ Ռուսաստանում եւ ճանապարհի ընթացքում դեպի այդ տեղերը, որտեղ համերգները ունեի, ես հասկացա ինչքան գեղեցիկ է Հայաստանը եւ բոլոր տեղերը, որտեղ ես այցելեցի եւ իհարկե ամենակարևորը մարդիկ, որոնք ապրում են այս վայրերում, տարբեր մարդիկ, բայց միշտ մեծ հոգով։ Այո, առավել եւս որ դուք նրանց տալիս եք այն երաժշտությունը, որը գալիս է ձեր հոգուց։ Վահան, ինչպես ասում է Ստանիսլավսկին, եթե կա զենքը կախած, պիտի անպայման կրակի, հա, հրացանը եթե կախված է։ Ձեր ձեռքին գիտար կա, եւ ես կարծում եմ, որ պիտի անպայման կրակի այս գիտարը իր հնչյուններով։ Իհարկե կցանկանամ կատարել ֆրանսիացի կոմպոզիտոր Ռոլան Ձիենսի ստեղծագործություններից մեկը, Tango in Sky։ Վաու։ Tango բարել չեմ կարող, բայց օքեյ։
Վաու։ Բրավո։ Կարելի է գիտարը։ Ես միշտ երազել եմ գիտար նվագել, բայց այդպես էլ չի ստացվել։ Ես հիշում եմ իմ համակուրսեցին Իշխանը Ղարիբյան, տաղանդավոր դերասանը, երբ որ նվագում էր լսարանում գիտար, բոլորը հավաքվում են նրա կողքին, հատկապես աղջիկները, այնպես միշտ կողքից բարի նախանձով հետևում ենք, թե ոնց էր նվագում։ Մի անգամ գիտարը վերցեցի, ես էլ կարող եմ նվագել, եւ իմ ամենասիրելի երգերից մեկը փորձեցի նվագել։ Գիտես որն է։ Որն է։ Կարելի է, չէ՞։ Լարից ջինգլը, չէ։ Երբ երգը դառնում է վախեցած գազան, եւ այդպես։ Բայց դե լավ չի ստացվում։ Նույնիսկ ընձուղը տարօրինակ մի երգ է։ Արի խոսենք դասավանդման մասին, որովհետև ես կարծում եմ սովորելու դեպքում քեզ մոտ էլ շատ լավ կստացվի, Ինչ հետաքրքիր առանձնահատկություններ կան գիտար նվագել տիրապետելու մեջ եւ որքան ժամանակում է հնարավոր կարողանալ արդեն տիրապետել գործիքը։ Իրականում դա կախված է անձնապես մարդուց, իր տվյալներից է կախված եւ ցանկությունից իհարկե ամենագլխավոր գործոնը այստեղ ցանկությունն է եւ ինչ մակարդակի ես ուզում հասնել, եթե շատ պրոֆեսիոնալ մակարդակի բնականաբար միշտ սովորելու տեղ կա եւ ես էլ ինչեւ հիմա սովորում եմ։ Իսկ պարզապես սիրողական որպեսզի տիրապետես գործիքին։ Երևի կես տարի կամ մի քիչ ավելի։ Իսկ երաժշտական լսողություն բնականաբար ինչ-որ սլուխ։ Դա է արդեն ժամանակի։ Այ դա չունեմ ես։ Ուրեմն քեզ պետք չի գիտար։ Ինձ Դու առանց դրա տաղանդավոր ես։ Դահոլ ավելի։ Մենք մեր ֆոնդի շրջանակներում էլ անցած տարի ես անձամբ իրականացրեցինք համերգներից բացի մաստեր կլասեր Տավուշի մարզում, նույնպես Սյունիքի մարզում, Արագածոտնի մարզում եւ երեխաների հետ անցկացնում ենք մաստեր կլասեր, դասավանդում ենք այնտեղ եւ փորձում ենք օգնել մեր գիտելիքներով ինչքանով որ կարող ենք։ Եվ դա նույնպես շատ մեծ առաջընթաց է դասական գիտարի համար, դասական երաժշտության եւ առիթից օգտվելով կցանկանամ ասել, որ մայիսի 9-ին տեղի է ունենալու կամերային երաժշտության դպրոցի գալահամերգը, կազմակերպել է Primavera ֆոնդը ժամը 7-ին Արնո Բաբաջանյանի անվան համերգասրահում բոլորին սիրով հրավիրում ենք։ Ինչ լավ է, ինձ հետաքրքիր է, հա, այն ամենը ինչ որ կազմակերպվեց եւ ներկայացվեց, ինչ դժվարությունների հանդիպեցիք, որտեվ այսօր հատկապես, հա, մարզերում երեխաներին բերել դեպի գիտարը համաձայն եք այդքան էլ հեշտ չի։ Իհարկե։ Որտեվ այսօր առաջնային կա երաժշտություն, որ երեխաներին ավելի հեշտ է ընկալելի եւ համացանցի շնորհիվ հենց դա են ընկալում։ Բայց բերել գիտարի այն էլ դասական եւ իհարկե հետարքի մոտիվով շատ դժվար է։ Ինչ դժվարություններ։ Մինչև այցելելը ես էլ էի այդպես կարծում, բայց այցելելուց հետո հասկացա, որ շատ մեծ ողջավորվածությամբ են լսում, քանի որ դասական գիտարը ինչ որ չափով նոր է իրանց համար, քանի որ սովոր են գիտարը տեսնել ավելի խարույկային, այո, տեսակությունների մեջ, հեղինակային, այո, եւ դասական գիտարը մեծ սեր է առաջացնում իրենց մեջ եւ հետաքրքրություն։ Ռուբեն, դուք շատ լավ խոսում եք հայերեն, ապրելով հայրենիքից դուրս, ինձ հետաքրքիր է որքան ժամանակում եք լեզվին կարողացել տիրապետել եւ ինչպես եք սովորել ինքնուրույն։ Ես կասեմ, ես սկսել եմ սովորել հայերեն մի տարի առաջ։ Մի տարի առաջ եւ շատ աշխատում եմ իհարկե հումբակային պարապմունքով եւ այդտենց դժվար բայց գեղեցիկ լեզու է, չէ՞։ Գեղեցիկ, բայց ես շատ աշխատում եմ, ես գրում եմ, ես այդտեն կարդում եմ, կարող եմ։ Բայց նոր եմ Հայաստանում, բայց իմ հայրը Երևանցի, բայց ես մեծացել եմ եւ սովորել եմ Ռուսաստանում, ես ավարտվել եմ Մոսկվայի կոնսերվատորիա։ Ահա։ Եվ հետաքրքիր է ինչ ծրագրով ներկայացաք հայրենիքում, ինչ ստեղծագործություններ եք առանձնացրել։ Ես նվագել եմ տարբեր ստեղծագործություններ, իմ ամենասիրելի Ռոբերտ Շուման Քրեսլերյանը մեծ ռոմանտիկական գործ է եւ իհարկե հայկական կոմպոզիտորներ Բաբաջանյան, Խաչատուրյան, Հովկամիտաս եւ Պետր Լիշիկովսկի տարվա եղանակը եւ Շուբերտ Լիստ շատ հետաքրքիր վալսը Վիեննայի երեկոյաներ։ Հրաշալի։ Մենք ձեզ մաղթում ենք հաջողություններ, որպեսզի նախաձեռնությունը լինի պարբերաբար եւ շարունակական եւ շատ կարեւոր գործ եք անում։ Բրավո, ապրեք։ Ուզում ենք ձեզ նվիրել Ջովանի Սարգոն Ռոզե գինին, որպեսզի այս յուրաքանչյուր հաջողություն նշվի հենց այս գինու հետ միասին։ Շնորհակալություն։ Եվ ուզում եմ ձեզ նվիրել նաեւ արև բացիկները,
հա, որպեսզի այս բացիկները միշտ ուղեկցեն ձեզ։ Ուզում եմ ձեզ նվիրել այս երկու գեղեցիկ բացիկները, որոնք հենց միշտ տոնի համար են, որտեղ այս տոնը միշտ կա եւ միշտ մեզ հետ է։ Խոսքը հենց մայրության ու գեղեցկության տոնի հետ կապված են։ Այստեղ ներառված են հայտնի ֆրազներ եւ բանաստեղծություններից եւ հայտնի երգերից։ Առաջինը, որը նվիրում եմ Շիրազի մորը սրտի հետ աշխարհն եմ չափել, էլի մեծերն է, մեծերու անգին, իսկ երկրորդը Կրիստինե Պեպելյանի երգից է Քո սիրո համար իմ մայրիկ բարի ողջ աստղերը քիչ են էլի։ Սա ձեզ Շնորհակալություն շատ։ Եվ մաղթենք ձեզ հաջողություններ, որպեսզի այդ հաջողությունը միշտ լինի ձեզ հետ երաժշտության եւ հնչյունների հետ միասին։ Շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ։